Կադաստրի կոմիտեի ղեկավարը չի հիշում, որ 2020 թվականի դեկտեմբերին Սյունիքիս տարածքներ են զիջվել Թշնամուն, Փաշինյան, Ալիև բանավոր փոխմբռնման հետևանքով։ Ես չեմ հիշում ինչ առնու, որտենց մա տեղի չունեցել ընդհանուր։ Այսինքն մանրամասն հիշեցումից հետո լսվեց այս պատասխանը։ Ուղղակի խորհուրդ կտամ մեզ բոլորիս փորձել մնալ այն դաշտում, որը որ հետագայում որևէ խնդիր չի առաջացնելու Հայաստանի Հանրապետությանը։ Այսինքն, որ այս հարցերը այն քննարկման հարցերը չեն, կան հանձնաժողով, արդեն վարչապետի հրամանով ստեղծված։ Դուք լավ տեսնում եք, որ հանձնաժողովը իր աշխատանքները տանում է շատ ակտիվ։ Դա ձեր խնդիրն է։ Կներեք, դա ձեր խնդիրն է։ Տեղյակ են արդյոք կոմիտեում, թե սահմանազատման գործընթացն Ադրբեջանի հետ ինչ քարտեզներով է իրականացվելու, հաշվի առնելով այն, որ կառույցի ղեկավարի երկու տեղակալներն ընդգրկված են սահմանազատման աշխատանքներով զբաղվող հանձնաժողովում։ Իրավական հիմքերի հիման վրա, որ քարտեզները կորոշվեն, որ իրավական հիմքերը այդ քարտեզներն են, այդ քարտեզների հիման վրա կադաստրի կոմիտեն ի լիազորությունների շրջանակում կստանա համապատասխան հանձնարարականներ, կկատարի համապատասխան աշխատանքներ։ Իդեպ գործադրի Նիստին Փաշինյանն այս մասին որևէ բան չասաց, մանրամասը ներկայացրեց, թե սուբվենցիոն ծրագրերով որ համայնքում ինչ աշխատանք է կատարվել, հետո միասին հաստատեցին չզեկուցվող հարցերը, դրանցից մեկով որոշեցին ոստիկանությանն էլի միջոցներ հատկացնել, զեկուցվող հարցերից մեկով էլ մարզիկների համար սպորտային նպաստ ու ֆինանսական աջակցություն սահմանեցին։ Օլիմպիական խաղերի երկրորդ մրցանակակիրներին ամիսը կվճարվի 500,000 դրամ, երրորդ տեղը զբաղացրածներին 400,000 դրամ։ Խոսքը էսպային տիտղոսակիր մարզիկների մասին է, և եթե ճիշտ եմ հասկանում, այս կարգը կգործի այնքան ժամանակ, մինչև մարզիկը այդ տիտղոսը պահպանել է։ Կառավարություն դեռ չի հասել առայժմ հանրային քննարկման փուլում է նախարարության ևս մեկ առաջարկ, այն է չեղարկել ժողովրդական արտիստի, ժողովրդական նկարչի, վաստակավոր արտիստի ու վաստակավոր նկարչի պատվավոր կոչումները, իսկ մշակույթի ու արվեստի բնագավառի համար որպես վաստակի գնահատման չափանիշ պահպանել արվեստի վաստակավոր գործչի և մշակույթի վաստակավոր գործչի կոչումները։ Նախարարությունը պիտի, ասենք, տարինը շարունակ այսպես որոշել է տվյալ գործչին ժողովրդական արտիստ, իսկ ոչ ժողովրդական են մնացածը։ Ինքը բառը հնից եկած խորհրդային միգուցե մեջ է, դրական էլեմենտ էլ կա, բայց խառնող էլեմենտը ավելի շատ է։ Նախկինում տրված կոչումների չեղարկման գործընթացի վրա ժամանակ չեմ վատնի։ Ի վերջո վկայականով չի որոշվում, դուք վաստակավոր արտիստ եք, թե ժողովրդական, թե չգիտեմ ինչ, վկայական գրքույկ ունեք, ուրեմն ժողովրդական եք, չունեք, ուրեմն ժողովրդական է նաե, ով իրական, որ նույնիսկ կասկած չի առաջանում, որ նա ժողովրդական արտիստ է։ Արփինե Թամրազյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։